Balus dezi mai ask. Ողջույն. Իմ Facebook-յան ընկերներ. Հիմա ես գտնում եմ Գյումրու այս ճանապարհահատվածում. Այդ ճանապարհը ես եմ. Մեր դիմակիցներն են. Մեր ընկերները կոչ եմ անում բոլորին լինել հենց այստեղ ու դիմադրություն ցույց տան լաուններին։ Պետք է վերջնականապես լաունների մուտքը արգելենք դեպի Գյումրի։ Որտորում եմ ձեզ, իմ գիտակից այժմ, պետք է մենք մերժենք լաուններին։ Վերջ, այլևս թույլ չենք տալու, որպեսզի նրանք ներխուժեն մարզեր, գյուղեր, համայնքներ։ Ընդունում եմ տարածեք, որպեսզի գյումրեցիները ավելի լավ իրազեկված լինեն։ Այս ճանապարհահատվածն է, որ նոր մտնում ես Երևանից գալիս ես դեպի Գյումրի։ Այս ճանապարհահատվածը մենք, ես մեր Ռոբերտ Նամոսյան։ Դե սպասում եմ ձեզ, հանկարծ ու հանկարծ կոչս չանտեսեք, եկեք ես ձեզ սպասում եմ, մենք ուժեղենք միասին։ Հալալա ձեզ, չենք բացել, բարև ցավը տանեմ, չենք բացել ուտում։ Այսքան ժողովուրդ է սաղին, ձայն բարի տղին։ Իդեն տարվե, ծանսեր։ Դրոշակ վարեց խանգարեցի կամ 24-ի նոր դրոշակ վարեցի։ Ատանոս եկերեցիք մեր պատկամավորներն են, դուտ արտանգեի։ Ես հանրապետականի գրավորմանի։ Պարձային դե, հա, գրնական։ Հա, է բով է երտակում են հանրապետականի։ Arrastaşta kayasta! Arrastaşta kayasta!
Arată-ți, Չենք կարա, ախպեր, չենք կարա, ոչ մի բանի չենք կարեն ավանի, չենք թողելու, վսո, առազ դաշտակ Հայաստան, չենք կարա ինձ հանեն մեջ, ծախպեր, ծակուվ չերի, այն ժողորջան, այս է հեծ, Իրան գնում են սադրանքների, բայց չի հաջողելու իրան զոր չի բա։ Լավ է գնաք։ Սաղջան ուշատ իրեղ եք աղպեն, մեջ կսպայուվ սյու աղտարով, բերդ ու բերդ։ Բերեք, բայց բերեք չբացեին, չենք բացում աղպեր, հեկեք չենք բացում աղպեր, բերեք անգրեց եք, աղպեք գից կազմեք, չենք բացում, չենք բացում, չենք բացում, չենք բացում եվ բերեք, Դայք չենք բացեմ, ճանապարհ չենք բացեմ, սաղինել ասացա, ճանապարհ չենք բացեմ, ուզում են սա դրեն ինձ, բայց չենք արեն ալում։ Սուրդ ծնողներ մի համարձայն վեք բացելու։ Չենք բացում, չենք բացում, չենք բացում, չենք բացում, չենք բացում, Մեջ կսպահի։
Kerele bir kop daha et. Չենք բացի մտեղ, բայց գնում ենք նախա պատրաստենք, եթե ստեղ ջուր կաղում էլ ու հանդուխ մի բան բացի խնեմ, եթե դաժե հավանականություն կա, եթե ստեղ բացվի, Գյումրի մտնով ճանապարհատ մասնապակվելու, վճռական ենք պակելու, դրանց մուտքը արգելելու ենք, հիմա հորոմից գնում ենք, ստեկամ անձախպեր, հորոմից հիմա գնում ենք, Գյումրի մտնով հենց էտ ճանապարհը հատված այրոպորտի մոտ, բոլորիտ իրազեկ կմեմ սիրելի գյումրեցիններ, ովքեր որ հավակված են ըտեղ, դուք մնացեք ըտեղ, որտեղ որ կոչ էի արել, հիմա գալիս եմ ըտեղ, ուտեղ կորոշենք ոնց ենք անելու, չենք արենալու մեզ, ուղորդեն չենք արենալու, մեզ հորդոր են, որ այդ ճանապարները բացվի, ամեն գնով աշխատելու ենք ես սադրիչների, ես թուրքերի, դաժե զոված ինձարայողների, այդ սուր մայները, դաժե դեմ էին իրենց մուտ գործելուն, սիրելի գյումրեցիներ, եղեք վճռական, մեր պայքարը անշահախնդիր է, մեր պայքարը հանուն պետության համար է, հանուն մեր վաղվա գոյատևելու համար է, մենք պետք է սադրիչներին, ես թուրքերին վերջնականապես թե համակարգից, թե առհասարակ մեր կյանքից դուրս շպրտենք, իհարկե մեր հեղափոխությունը չունեցել վերջնական ավարտ, քանի որ բոլորս էլ հասկանում ենք, թե ինչ կարգի թուրքեր են ու որտեղից են սրանք սնուցվում, չեմ կարա այդ սնուցողների անունները տամ, դա իմ իրավունքների մեջ չի մտնում, ես չեմ ուզում իմ դիմակիցների հետ խնդիր ունենամ, կամ իմ վերնախավի հետ խնդիր ունենամ, որովհետև ես իրենցից մեկն եմ, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ ես մեսիջները իրանք որտեղից են ստանում ու ինչ են պատրաստվում անեն առհասարակ, խնդրում եմ լայվը ստարացեք ու թող սաղ իրազեկված լինեն, միալ արեք լայվը ստարացեք, թող իրազեկվեն մարդիկ, ամեն ինչ լավ ալնելու, մենք ամուր ենք, մենք կանգնած ենք մեր վարչակազմի, մեր վարչապետի կողքին, ամուր մեջքի հետևին կանգնած ենք ու պահելու ենք մեր վարչապետին, ինչքան ուժ ունենք, ինքան էլ պահելու ենք, հեսա հորումից շարժվել ենք, գնում ենք
Ապի Գյումրի Հիմա ընդեղ դեր ճանապարհատվածը հակե ոստիկանները փորձում են բացել, բայց երևի թե հնարավոր չի լինելու բացել, իսկ եթե բացվեց ուրեմն կփակվի ստեղ։ Մենք նույն տեմպերով շարունակելու ենք դեպի Գյումրի տանող ճանապարհը, որտեղ որ մուտքը գործելու Գյումրի։ Ժողովուրդ ջան, տարածեք, թող գյումրեցիները գան, որտեղ որ այրոպորտի ճանապարհն այդ եք, ընդեղ ես ձեզ սպասում եմ, բոլորից սպասում եմ։ Շնորհակալություն եսով այսօր ովքեր որ իմ կոչին արձագանքեցին ու եղան մեր կողքին, բոլորից շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Ձեզ բոլորից շատ սիրում ու հարգում եմ։ Մենք ուժեղ ենք միասին, մենք ուժեղ ենք միասին։ Հիմա այստեղ ևս մի փոքր կամացած է, մի փոքր կամացած է, ստեղ նույնպես ունենք հեվանածորցիններ, հալալա ձեր գերազգաթը, հալալա։ Բոլորի ծնողների առաջ խոնարհվում եմ, այն մարդկանց, ովքեր որ այդ են սեր ու դաստիարակել ու աճեցրել, իսկ Երևանի մեր այդ ջահելության ծնողներին ես խորհուրդ եմ տալի, ոչ եմ անում, այս արյունոտ մարդկանց կողքին մի թողեք ձեր երեխեքը կանգնեն, մի թողեք կանգնեն ձեր երեխեքը։ Հաշված են մնացածներն էլ, չասեմ թե ինչեր են արել, ինչքան ընտանիքների են դժբախտացրել, ինչքան մարդկանց հալալ քրտինք են խլել, ինչքան մարդկանց բիզնեսներ են վերցրել, ինչքան ընտանիքներ են դժբախտացրել, որ մեկը ասեմ, որ մեկը թողեմ։ Ժողովուրդ ջան, մի թողեք, այսա ձեր երեխան ասել են քաշելու են շայքի մեջ նարկամաններ ու եսիմ ինչեր են դառնալու, մի թողեք ձեր երեխեքը դրանց հետ շփվեն, մեղք են այս ջահելությունը, մեղք են, մի թողեք դպրոցներից կտրվեն, մի թողեք գուհերից կտրվեն, այդ երեխեքը թող սովորեն վաղվա մեր ապագան է, այդ երեխեքն են։ Մի թողեք ժողովուրդ ջան, մեր երեխեքն են, դրանք մի թողեք, ծնողներ ջան, ախը դուք լավ եք տեսել, թե հոկտեմբերի 27, թե մարտի 1, թե մնացածը, լավ եք տեսել, ինչեր թողում ձեր երեխեքը դրանց մոտ կանգնեն, զորով ենք պրծել, այս հրեշներից մենք զորով ենք պրծել, ես ոչ թե վազում եմ հարստանալու կամ ինչ-որ մի բանի համար, այդ վազում եմ ապագայի համար,
ու սաղին թիմակիցները տենց են, գնացեք հերթով տները թակենք, դռները թակենք, ու հերթով վարչակազմի անդամների դռները թակենք, տեսեք ով ոնց ապրեմ կամ ինչ անում։ Մեկը ով որ մի հատ կոռուպցիա կամ մի բան անում, հենց առաջ հերթին ուղիղ վարչապետն այլ անձարձական կա, ով ռիսկ կանի վարչապետի գլխով մի հատ թրջի, տենց մեկը կա, կարող իրանց մեջին ըլնել մեկ ու մեկ, բայց ով կարա, ես ասում եմ, ով որ հրապարակը կանգնած Իշխան Սաղաթելյան կլի, դրանցից որ մեկը կլի, ով որ վարչապետին քֆուր անեմ, ես իրան քֆուր անեմ, ամենավերջի ձևով, ընտանիքից հետ բռնացրած օրինակ։ Սաղ լրիվ այն փասիբովին, այն փասիբով գյումրեցիները, այս հենց, բոլորն էլ մի մարդ ու նման կանգնած են, հալալա ձեզ, ստեղ հենա աչկա չի կանգնի, սո, ժողոր ջան, գյումրեցիններ ջան, հիմա տեսեք ես որտեղ եմ, նորից, վերադարձա իմ նախկին տեղը, սպասեք, վերամ, Ռովջան սիգարետս վերցրու, Սաղջան սիգարետս վերցրու, Սաղ ուշադիր եղ եսա որ դրան գան ուշադիր ելնես, էլի գյումրեցիններ ջան հիմա նորից ես այստեղ եմ, լայվս տարածեք, խնդրում եմ լայվս տարածեք, ու մարդ կիրազեք պասանը, միալ արեք, ես նորից իմ նույն տեղն եմ, մի ռոպե գալիս եմ, մենք պտի վերշտականապես իրացից պրծնենք, բարև ձեզ, բարև ձեզ, ասեք մոր քուրջան, ասեք հանգեստ, իսկը հարիսկ էի դեզող մտամ Գյումրի, ամոր դիրած, թաղեմ իրաց թիկունքը, նոր մկերն ընգավ Գյումրի, մեր գյումրեցիններն են իհարկե որտուված են, որ այդ սադրիկ այդ սրիկանները գալիս են, նորից դեպի Գյումրի, իհարկե շնորհակալություն ոստիկանությանը, շնորհակալություն բոլորին, ես էլ մեր աղբերներ մեր ժամանակին ճիշտ այրանց ակտավոր ելեմ, բայց կապ չունի որ ես ինենց ակտավոր ելեմ, պետ բյուջե փող եմ մցրել, ոչ ինչ, բայց դե աղբերս հասկացող տղայա եկել ա մեր կողքին կանգնել, շնորհակալ եմ քեզ, արել եմ պետության համար, որ դիտանել ես, այդ ճիշտ ատուկանել եմ, բայց շնորհակալություն իրենց, որ իրանք իրոք տեսել եմ, որ ես տեղ կանգնած եմ եկել իրանց, ես աստծու շատ շնորհակալ եմ, ես մաքուր արդար ես գյումրեցիններից, ես այնքան շնորհակալ եմ չես պատկերացնի, բանը Գյումրին իմ երկրորդ շունչն, իմ երկրորդ քաղաքն, այս ուղղակի որ Գյումրին բանը գալիս են թեկուզ մի օրով կամ երկու օրով, ես ուղղակի հոգու հանգստություն եմ ստեղ ապրում, շատ ինձ լավ եմ զգում, առհասարակ ու անընդհատ կարոտում եմ, ամսվա մեջ եթե չստեմ երևի 3-4 անգամ հիմնականում ելում եմ Գյումրին, ժողովուրդ ջան, դե ընթացքի մեջ կլնենք, կապի մեջ կլնենք, հետո մեր գյումրեցիները նորից մոտենում են մեզ, գալիս են մեր թիմակից ընկերները, իրոք աստծու չափ շնորհակալ եմ, որ կան սենց հասկացող մարդիկ, մեր կողքին կանգնած են, մեր վարչապետի կողքին կանգնած են, մեր կառավարության կողքին կանգնած են, մենք իրոք անում ենք սա անում պետականության, այլ ոչ թե գրբելու կամ հարստանալու համար, սա անում ենք մեր խղճի համար, մեր ապագայի, մեր երեխանց, մեր նոր սերունդի համար ենք անում ենք անում ենք, ձեր ցավաշանը, դուխները տեղը հանկարծ չկոտրվեք, եթե բարև ձեզ, շնորհակալ եմ, որ հա մեսի ջան, շնորհակալ եմ, չէ, հիմա ճանապարհն ընդեղ փակա, ես ուղղակի թողեցեք այստեղ, որպեսզի ստեղի գնանք ճանապարհը, սյո, գյումրեցիներս մոտենում են մեզ, իհարկե Նիկոլ վարչապետ, առանց ծախված դաշնակ Հայաստան, իհարկե պտի իրանց այդ դաշնակ Հայաստանը այդ ենց գրգի,
Ha, sac jam. Galisene. Hadi.